Բարև ձեզ։ Եթերում խորհրդարանական շաբաթն է։ Հայաստանի եւ Ռուսաստանի օրենսդիրները կարևորում են հայ-ռուսական հարաբերությունների խորացումն ու տարբեր ուղղություններով փոխգործակցության ընդլայնումը։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի գլխավորած պատվիրակությունն այս շաբաթ պաշտոնական այցով Ռուսաստանի Դաշնությունում էր։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի գլխավորած պատվիրակությունը ընդլայնված կազմով հանդիպում ունեցավ ռուս գործընկերների հետ Դաշնային ժողովի պետական դումայի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինի գլխավորությամբ։ Պետական դումայի նախագահան ընդգծեց, որ երկու երկրների հարաբերությունները շարունակում են զարգանալ հիմնված երկխոսության և ռազմավարական գործընկերության վրա։ Նա հավելեց, որ ռուսական կողմը բարձր է գնահատում և կարևորում է հայ-ռուսական հարաբերությունները, վստահություն հայտնելով, որ համավարակի հաղթահարման ու զուգահեռ շփումները տարբեր մակարդակներում առավել կակտիվանան։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը իր հերթին երկրորդեց, որ հայ-ռուսական փոխգործակցությունը դինամիկ երբով զարգանում է։ Հայաստանի խորհրդարանի խոսնակը ռուս գործընկերներին ներկայացրեց Լեռնային Ղարաբաղի շուրջ առկա իրավիճակը։ Հիշեցրեց, որ մինչ այսօր Ադրբեջանը ամբողջությամբ չի կատարել նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությամբ նախատեսված ռազմագերիների և այլ պահվող անձանց վերադարձին առնչվող դրույթը։ Անդրադարձ կատարելով Ադրբեջանի զինուժի Հայաստանի Հանրապետության տարածք ներխուժելուն, ընդգծվեց Հայաստանի Հանրապետության և ըստ այդմ հապկ պատասխանատվության տարածքի նկատմամբ որևէ ոտնձգության անթույլատրելիությունը։ Կողմերը պայմանավորվածություն ձեռք բերեցին վերոնշյալ հարցերը քննարկել համապատասխան բազմակողմ հարթակներում։ Հանդիպան ընթացքում երկու պատվիրակությունների անդամները մտքեր փոխանակեցին հայ-ռուսական հարաբերությունների օրակարգի, երկկողմ և բազմակողմ հարթակներում մի շարք ուղղություններով հարաբերությունների ընդլայնման շուրջ։ Ռուսաստանի Դաշնություն պաշտոնական այցի շրջանակում ազգային ժողովի պատվիրակությունը Արարատ Միրզոյանի գլխավորությամբ հարգանքի տուրք մատուցեց հայրենական մեծ պատերազմի զոհերի հիշատակին։ Այս շաբաթ Հայաստանում էր Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի միգրացիայի փախստականների և տեղահանված անձանց հարցերով զեկուցող Փոլ Գավանի գլխավորած պատվիրակությունը։ Զեկուցողները հանդիպումներ ունեցան ազգային ժողովում։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը հանդիպեց ԵԽԽՎ միգրացիայի փախստականների և տեղահանված անձանց հարցերի հանձնաժողովի զեկուցող Փոլ Գավանին։ Խորհրդարանի նախագահան ընդգծեց, որ հայկական կողմը մեծ կարևորություն է տալիս ԵԽԽՎ-ին և բարձր է գնահատում այս կառույցում տեղի ունեցած քննարկումներն Արցախի և հայ ռազմագերիների վերաբերյալ։ Արարատ Միրզոյանը անդրադարձ կատարեց 44-օրյա պատերազմի ընթացքում Ադրբեջանի իրականացրած ռազմական գործողություններին, Երակոմ հայտարարությամբ ամրագրված ռազմագերիների և այլ պահվող անձանց վերադարձնելու Ադրբեջանի պարտավորության չկատարմանը, պաշտոնական Բաքվի կողմից շարունակվող հայատյացության քաղաքականությանը, որի վերջին դրսևորումներից մեկը տխրահարճակ բուրակի բացումն էր։ Խորհրդարանի խոսնակը ներկայացրեց նաև ադրբեջանական զինված ուժերի կողմից Հայաստանի Հանրապետության տարածք ներխուժելու մասին տեղեկատվություն, հավելելով, որ վերջին օրերին Ադրբեջանում անցկացված զորավարժությունների մասին պատշաճ կարգով նախապես չի հայտարարվել, ինչն էլ միջազգային իրավունքի մեկ այլ կոպտագույն խախտում է։ Արարատ Միրզոյանը ցավով փաստեց, որ ադրբեջանական կողմը խնդիրներ է ստեղծում զեկուցողի Արցախ այցելության համար, ապա համոզմունք հայտնեց, որ ԵԽԽՎ տարածքում չեն կարող լինել գորշ գոտիներ և անհրաժեշտ է արցախահայերի իրավունքների խախտմանը ծանոթանալ հենց տեղում։ Ի պատասխան գործընկերոջ հարցին ազգային ժողովի նախագահը նշեց, որ հայկական կողմը հակամարտության վերջնական կարգավորումը տեսնում է միջազգային մանդատ ունեցող միակ ֆորմատի՝ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում այն բանից հետո, երբ Ադրբեջանը կվերադարձնի բոլոր հայ ռազմագերիներին և այլ պահվող անձանց, դուրս կբերի զինված ուժերը Հայաստանի տարածքից և վերջ կտա իրականացվող հայատյաց քաղաքականությանը։ Ընդլայնված կազմով հանդիպում ԵԽԽՎ-ում Հայաստանի ազգային ժողովի պատվիրակության հետ։ Առանցքում 44-օրյա պատերազմն է Ադրբեջանի կողմից պահվող հայ ռազմագերիները, հետ պատերազմական Արցախը, կորսված ու վտանգված հայկական հոգևոր մշակութային ժառանգությունը։ Ռուբեն Ռուբինյանը կարևորեց այցն ու հույս հայտնեց, որ Պոլ Գավանի կողմից առաջիկայում պատրաստվելի զեկույցում կարտացոլվի ողջ ճշմարտությունը։ Գաղտնիք չէ, որ ավարտված պատերազմը բազմաթիվ հումանիտար հետևանքներ է ունեցել, ընդ որում և Հայաստանի Հանրապետության բնակության համար, բայց առավելապես և գլխավորապես Արցախի բնակության համար։ Ցավում եմ, որ այս փուլում ձեզ հաջողվել է միայն Հայաստան այցելել և Ադրբեջանը ըստ էության այս փուլում հրաժարվել է ձեզ ընդունել։
Պատգամավորների ԵԽԽՎ պատվիրակին մանրամասն ներկայացրին Ադրբեջանի վարկագիցն իր բոլոր դրսևորումներով անդրադարձան նոյեմբերի 9-ին ստորագրված Եռակողմ հայտարարությանը, դրանից բխող Ադրբեջանի պարտավորությունների չկատարմանը։ Բաքուն պարտավոր է անհապաղ ազատ արձակել բոլոր հայ գերիներին, սա մեր պահանջն է, փաստեցին պատգամավորներն ընդգծելով, որ այդ երկիրը ոտնահարել է բոլոր հումանիտար կանոններն ու միջազգային պայմանագրերը։ Գավանն իր նոթատետրում առանձնացրեց այն ուղղությունները, որոնք լինելու են զեկույցի առանցքում։ Ցավոք, այս փուլում Ադրբեջան չկարողացա մեկնել։ Հետպատերազմական բոլոր իրողություններն ու ձեր կողմից ներկայացված փաստերը միանշանակ մաս կկազմեն իմ կողմից մշակվող զեկույցում, որը պատրաստ կլինի մինչև աշուն։ Ազգային ժողովի պատգամավորները Պոլ Գավանի հետ հանդիպմանը հատուկ ընդգծեցին Ադրբեջանի հայատարարության փաստն ու այդ համատեքստում նրանց կողմից ի ցույց դրվող ակնհայտ ցինիզմը։ ԵԽԽՎ պաշտոնյային հստակ փոխանցվեց, որ պաշտոնական Բաքուն ունի ոչնչացնողի ձեռագիր, նրանք անխնա իսլամացնում են հայկական հոգևոր մշակութային արժեքներն ու օկուպացված տարածքներից վերացնում հայկական բոլոր հետքերը։ Հայաստանի սահմանային իրավիճակով պայմանավորված պատգամավորների նախաձեռնությամբ խորհրդարանը գումարեց արտահերթ նիստ, օրակարգում 1 հարց էր։ Սահմանազատման վերաբերյալ նոր փաստաթղթի առնչությամբ Լուսավոր Հայաստան խմբակցությունը ներկայացրեց իր հեղինակած հայտարարության նախագիծը։ Ինչպես փաստեց Մարուկյանը, փաստաթղթը 2021 թվականի մայիսի 12-ից Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության խախտման, մեր երկրի նկատմամբ ուժի կիրառման արդյունքում առաջացած իրավիճակում կառավարության կողմից իրականացվող գործողությունների մասին է։ Ադրբեջանի զինված ուժերի ներկայացուցիչներն ակնհայտ կոպտորեն խախտել են ՄԱԿ-ի կանոնադրությամբ ամրագրված միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքներն ու մուտք գործել Սյունիքի և Գեղարքունիքի մարզերի տարածքներ։ Հայտարարության նախագիծը մշակելու համար Էդմոն Մարուկյանը նշեց մի քանի պատճառ ու հավելեց, որ փաստաթուղթը միջազգային է, ուստի պետք է վավերացվի խորհրդարանում։ Սահմանության 205-րդ հոդվածի առաջին և երկրորդ մասերի համաձայն Հայաստանի Հանրապետության տարածքի փոփոխությանը վերաբերող հարցերը լուծում են հանրաքվեների միջոցով։ Հանրաքվե անցկացնելու վերաբերյալ որոշումը կառավարության առաջարկությամբ ընդունում է ազգային ժողովը պատգամավորների ընդհանուրթվի ձայների մեծամասնությամբ։ Այնուհետև պատգամավորը կոչարեց վարչապետի պաշտոնակատարին ձեռնպահմանալ այնպիսի միանձնյա որոշումներ կայացնելուց, որոնք վերաբերում են հանրությանը, պետությանն ու ազգի ապագային։ Եթե փաստաթուղթը համապատասխանում է երկրի շահերին, ինչու այդ մասին տեղեկությունը չի հրապարակվել, չի քննարկվել գոնե խորհրդանական ուժերի հետ, այս հարցը Մարուկյանն ուղղեց դահլիճում գտնվող վարչապետի պաշտոնակատարին։ Արդյոք հնարավոր չէր մինչև արտահերթ խորհրդարանական ընտրությունների օրը և Հայաստանում նոր, լեգիտիմ, առաջնային մանդատ ստացած հետպատերազմյան իրավիճակում ժողովրդի կողմից լիազորված իշխանության ձևավորումը չբանակցել և չստորագրել որևէ փաստաթուղթ։ Նիկոլ Փաշինյանը կարևորեց նախաձեռնած արտահերթը, ապա անդրադարձավ վերջին օրերին տեղի ունեցողին և այդ համատեքստում ընդդիմության պահվածքին։ Ասք այն մասին, թե ինչպես իրեն ընդդիմություն հորջորջող որոշակի շրջանակներ ամեն ինչ անում են, որպեսզի ադրբեջանական զորքը հանկարծ չլքի Հայաստանի Հանրապետության տարածքը։ Ստեղծված իրավիճակում ակնհայտ էր, որ Ադրբեջանն իր գործողություններով նպատակ ուներ հրահրելու սահմանային ռազմական բախում, նշեց վարչապետն ու մատնանշեց քայլերը, որոնք իշխանությունը ձեռնարկել էր որոշ շրջանակների կողմից սպասված սցենարը չիրականացնելու համար։ Իրադրությունը գնահատելով մենք որոշել ենք գնալ իրադրությունը հսկողությունից բաց չթողնելու և դիվանագիտական եղանակներով հարցը կարգավորելու ճանապարհ։ Եվ մեր գործադրած դիվանագիտական ջանքերի արդյունքում, ընդ որում ես ուզում եմ ասել, որ սա այն դեպքն է, որ ես միանշանակ և աներկբա կարող եմ կառավարության գործողությունները գնահատել թիմային համակարգված և արդյունավետ, որովհետև միջազգային հանրության շրջանում ըստ էության իրավիճակի վերաբերյալ կա կոնսենսուս, համաձայնություն, որով արձանագրվում է Ադրբեջանի զինված ուժերի գործողությունների ապօրինությունը և Հայաստանի ինքնիշխան տարածքը նրանց լքելու անհրաժեշտությունը։ Անդրադառնալով փաստաթղթին դրա չհրապարակմանը, Նիկոլ Փաշինյանն ընդգծեց, որ կորեկտ չի համարում հրապարակել դեռ քննարկումների փուլում գտնվող աշխատանքային փաստաթուղթը։ Ընդհանրապես շատ վատ և անլուրջ վիճակի մեջ կդնի որևէ կառավարության, բայց քանի որ հրապարակված է
ընդդիմության կողմից ես ասեմ, որ այո, դա այն միակ եւ եզակի փաստաթուղթն է, որը օր ու կես կամ երկու օր գտնվում է մեր աշխատանքային շրջանառության մեջ։ Վարչապետի պաշտոնակատարն առանձնացրեց ամենակարևոր դրույթը, որով կողմերը պարտավորվում են սահմանային իրադրությունները լուծել ոչ թե զորքերի փոխադարձ շարժերով, այլ միայն դիվանագիտական ու քաղաքական ճանապարհներով։ Նիկոլ Փաշինյանը կոչ արեց չտրվել ավելորդ հույզերի եւ անդրադարձավ ընդդիմության որոշ շրջանակների, որոնք ըստ Փաշինյանի ամեն ինչ անում են, որ զորքերը դուրս չգան Հայաստանի Հանրապետության տարածքից։ Ես ասում եմ, այդ մարդիկ Ադրբեջանի քարոշչական ազդեցության, քարոշչական պայքարի գործակալներ են։ Ես կասկած չունեմ, իրենք չեն ուզում, որ զորքը դուրս գա, իրենք ընդհակառակը ասել են, որ այս սենց պատերազմա լինելու, իրենք մի շաբաթ ամեն օր սպասում են, որ այդ պատերազմը կանա, և չեն կարողանում տանել են իրավիճակը, որ իրավիճակը ինչ-որ ձևով թեկուզ դժվարությամբ կառավարվում է։ Մի ժամանակ մեզ մեղադրում էին, որ մենք պատերազմը չենք կանխե, հիմա էլ մեղադրում ենք, որ պատերազմը թույլ չենք տվե։ Փաստաթուղթը տալիս է շատ հարցերի պատասխաններ, իսկ կառավարությանն ուղված անհարկի մեղադրանքները Փաշինյանը որակեց անհավանական։ Հարց է ինչու, ասում են, չենք կարա ընտրություններից հետո անենք։ Այսինքն, հիմա այս կառավարությունը պետք է ասի, գիտեք, ինչ Հայաստանում իշխանություն չկա, մենք չենք այս հարցը զորքերն եկել են, ոչինչ, թող մնան։ Մենք չենք այս հարցով զբաղվում, ընտրությունները կլինեն, կլուծենք։ Հետո քարոզարշավի ընթացքում մի տեղից էլ մտնեն։ Այսօր այնպիսի շրջան է, որ պետք է արվի մաքսիմումը ապագային կիսատ հարցեր չթողնելու սկզբունքով։ Հետևաբար ըստ Փաշինյանի ժամանակն է գնալու կոնկրետ լուծումների, իսկ մեր մեծագույն խնդիրն այսօր մեր ժողովրդի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելն է, խորհրդանական ամբիոնից հայտարարեց վարչապետի պաշտոնակատարը։ Մենք պետք է գնանք այս ճանապարհով, բայց իլյուզիաներ չունենանք, որովհետև ցավոք սա միայն մեզնից չի կախված։ Ժողովուրդը պետք է իմանա, մենք ուր ենք ուզում տանենք իրեն։ Ես ասում եմ, որ ես մեր գործը դերը տեսնում եմ Հայաստանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու հնարավորության մեջ։ Եվ այսօր ես տեսնում եմ, որ դրա հնարավորությունը կա։ Պարզապես պետք է քաղաքական կամք ցուցաբերել և կենացների տրամաբանությունից անցնել կիսատ թողած հարցերը լուծելու տրամաբանության։ Այո, մենք պետք է գնանք նաև Ղարաբաղի հարցի կարգավորման։ Փաշինյանի համոզման առանցքում պետք է լինեն երկխոսությունն ու կոմունիկացիաների բացումը։ Մենք ուզում ենք երկաթուղային հաղորդակցություն Իրանի Իսլամական Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության հետ։ Ուզում ենք։ Մենք ուզում ենք Ադրբեջանի տարածքով անցնենք, ուզում ենք Ադրբեջանը մեր տարածքով չանցնի։ Ո՞նց ենք սա պատկերացնում։ Է, կարող ենք, իրանք էլ չանցնեն, մենք էլ չանցնենք, բայց սա նշանակում է, որ մենք ինքներս մեր շրջափակման քաղաքականությունը ուզում ենք շարունակենք։ Չի կարելի էսպես, և մենք պետք է գնանք լուծումների։ Շարունակելով խոսքը, Նիկոլ Փաշինյանն անդրադարձավ նաև այն շրջանակներին, որոնք ըստ իրեն ցանկանում են ապացուցել, որ երկրում ապագա չկա։ Մարդիկ ուզում են հուսահատությունը դարձնել հիմնական դիսկուրս, ես ասում եմ, այդպես չի։ Եվ մենք, այո, նախկինում էլ, հիմա էլ մեր երկրի ապագայի համար կռիվ ենք տվել և շարունակելու ենք այդ պայքարը, որովհետև դա մեր քաղաքական խաչն է, և մենք այդ խաչը միջև վերջ պետք է տանենք։ Վարչապետի պաշտոնակատարի խոսքին հաջորդեցին նաև պատգամավորների ելույթները, որոնք առնչվում էին ստեղծված իրավիճակին, կառավարության նախաձեռնած քայլերին։ Խմբակցության տեսակետում Էդմոն Մարուկյանը կոչ արեց Նիկոլ Փաշինյանին ընդդիմության հասցեին մեղադրանքներ ուղղելուց կոնկրետացնել շրջանակը։ Ասում է, ընդդիմությունը բանը թեզեր է տալի Ադրբեջանին, ընդդիմությունն է տալի, թե դուք եք տալի։ Եվ նաև ուզում եմ ասել, հստակ ու մանունը, որ տալուս եք, անուններով ասեք ով ինչ տալ, եթե ընդդիմություն են, քան ընդդիմություն, կայշխանությունը միատ է, ընդդիմությունը շատ է։ Բարգավաճ Հայաստան խմբակցությունից էլ Իվետա Տոնոյանը խոսեց իշխանության նկատմամբ ձևավորված անվստահությունից։ Ես իսկապես ուզում եմ հավատալ, որ իշխանությունը կունենա իր մեջ այնքան
կամք, ազնվություն, արժանապատվություն, որ նույն այն պաթոսով և ձայնի այսպես բարձր հնչերանգներով ընդդիմությանը հաթաթա տալու փոխարեն արձագանքի նույն Ադրբեջանի ռազմաշունչ հայտարարություններին։ Այսօր Հայաստանի Հանրապետության շահերից խոսում են բոլորը, այնպիսի շրջանակներ, որոնց նյարդայնացնում է Հայաստանի ապագայի մասին խոսելը, նշեց Լիլիթ Մակունցն ու քաղաքական հարթակում տեղի ունեցողը, որ ակեց անարգանք պետության նկատմամբ։ Խոսում են այն մարդիկ Հայաստանի Հանրապետության շահերից, ում մտքերն արտատպվում են ադրբեջանական մամուլում և հրճվանք առաջացնում ադրբեջանական հանրույթում։ Խոսում են նաև այդ մարդիկ Հայաստանի Հանրապետության շահերից և Հայաստանի Հանրապետության անվտանգությունից։ Այո, տարբեր կերպ ենք տեսնում և տարբեր կերպ ենք տեսնում լուծումները։ Եվ այդ լուծումները կարելի է քննարկել, մեկտեղել, հասկանալ, թե որն է առավելագույնը և լավագույնը արտացոլում Հայաստանի Հանրապետության անվտանգային շահը և վարվել ըստ այդ։ Անկախ նրանից, թե որ քաղաքական թիմն ես ներկայացնում, ընտրվել ես որպես պատգամավոր ազգային ժողով, թե այս պահին դեռ ոչ։ Մի քանի ժամ տևած քննարկման ավարտին ազգային ժողովի նախագահը քվեարկության դրեց Լուսավոր Հայաստան խմբակցության հեղինակած նախագիծը։ Մինչ այդ, սակայն, Վարման Կարքով հանդես եկավ Իմքայլը խմբակցության ղեկավարը։ Իմքայլը խմբակցության պատգամավոր Վլադիմիր Վարդանյանը և Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Տարոն Սիմոնյանը քննարկումներ են ունեցել հայտարարության տեքստի շուրջ, որի հետ կապված Իմքայլը խմբակցությունը ունեցել է բովանդակային առաջարկներ։ Քանի որ ընդհանուր հայտարարի չի հաջողվել գալ հայտարարության տեքստի վերաբերյալ, ուստի Իմքայլը խմբակցությունը չի մասնակցի քվեարկությանը։ Շնորհակալություն։ 25 կողմ ձայներով խորհրդարանը չընդունեց ներկայացված նախագիծը։ Նստաշրջանի, ինչպես նաև հերթական նիստերի օրակարգի նախագծում ընդգրկվելիք օրենքների նախագծերը քննարկվեցին ազգային ժողովի մշտական հանձնաժողովներում։ Ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նիստն է։ Օրակարգում կենտրոնական բանկի գործունեության վերաբերյալ տարեկան հաղորդումը։ Կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը, ներկայացնելով նախորդ տարվա ամփոփիչ զեկույցը, նշեց, որ 2020-ը համավարակով և պատերազմով պայմանավորված Հայաստանի համար բավականին ծանր տարի է եղել։ Դիտվել է տնտեսական ակտիվության կտրուկ անկում, արտահայտվելով տնտեսության բոլոր ճյուղերի էական նվազումներով։ Նման իրավիճակում կառավարությունը տարվա ընթացքում իրականացրել է սոցիալական և տնտեսական օժանդակության ուղղված զգալի խթանող հարկաբյուջետային քաղաքականություն։ Կենտրոնական բանկի նախագահի խոսքով տարվա առաջին 3 երամսյակում կենտրոնական բանկը վարել է խթանող դրամավարկային քաղաքականություն և աստիճանաբար ավելացրել է դրա չափը, իջեցնելով հիմնական վերաֆինանսավորման տոկոսադրույքը ընդհանուր հաշվով 1.25%-ային կետով։ Միևնույն ժամանակ Հայաստանի Հանրապետության ֆինանսական շուկայում դրամային իրացվելության նկատմամբ ձևավորված բարձր պահանջարկը կենտրոնական բանկն ամբողջությամբ բավարարել է իր հիմնական 7-օրյա ռեպո համաձայնագրերի միջոցով։ Կենտրոնական բանկը, շարունակելով հավատարի մնալ լողացող փոխարժեքի քաղաքականությանը, ֆինանսական շուկայում բնականոն գործունեության ապահովման նպատակով արժութային շուկայում ունեցել է իրավիճակային փոքր չափով մասնակցություն։ 2021-ին կշարունակվի համախառն պահանջարկի դանդաղ վերականգնումը։ Դրական զարգացումները առավել տեսանելի են եղել արդյունաբերության և ծառայությունների ճյուղերի թողարկումներում, իսկ ներքին պահանջարկի սպասվածի ծառակ տեմպերով վերականգնմանը հիմնականում նպաստել են արտերկրից դրամական փոխանցումների և տնտեսության վարկավորման ավելի դրական զարգացումները։ Չնայած գնաճի և գնաճային սպասումների որոշակի ավելացմանը կենտրոնական բանկը համարժեք գործողությունների արդյունքում, իրավիճակը գնահատում է կառավարելիության տիրույթում և հիմնականում խարսխված։ Հանձնաժողովի նիստում ներկայացվեց նաև բյուջետային գրասենյակի հաշվետվությունը 2021 թվականի առաջին երամսյակում կատարած աշխատանքների վերաբերյալ։ Հաշվետու ժամանակահատվածում գրասենյակը ստացել է 44 հարցում, որից 22-ը պատգամավորներից, 2-ը խմբակցություններից և 20-ը ազգային ժողովի մշտական հանձնաժողովներից։ Ներկայացված զեկույցները հանձնաժողովն ընդունեց իգիտություն։ Պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովը քննարկեց պատգամավորներ Գևորգ Պապոյանի, Արտակ Մանուկյանի հեղինակած ՀՀ պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման մասին օրենքում առաջարկվող փոփոխությունները։ Ներկայացված լրամշակված տարբերակում փոփոխվել են անհատ ձեռնարկատերերի համար դրոշմանիշային վճարի սահմանված տարեկան գումարի չափերը։
Առաջարկող փոփոխություններով որոշակիորեն կմեղմվի ցածր և միջին աշխատավար ստացող քաղաքացիների և անհատ ձեռնարկատերերի վրա ընկնող ֆինանսական բեռը։ Նախագծի վերաբերյալ գործադիրը սկզբունքային առարկություններ չուներ։ Հանձնաժողովը նախագծին տվեց դրական եզրակացություն։ Տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և բնապահպանության հարցերի մշտական հանձնաժողովում քննարկվել ու բացասական եզրակացություն է ստացել սահմանամերձ համայնքների սոցիալական աջակցության մասին օրենքում լրացում կատարելու վերաբերյալ նախագիծը։ Հեղինակները մի շարք անկախ պատգամավորներ են, առաջարկում են սահմանամերձ համայնքների վարչական տարածքներում գտնվող գյուղատնտեսական նշանակության հողերում աճեցված արտադրանքը ներկայացնել երաշխավորված գնման։ Ըստ էկոնոմիկայի փոխնախարարի, առաջարկվող փոփոխություններն իրավաչափ չեն ու լի են կոռուպցիոն ռիսկերով։ Իթիվս այլ հարցերի քննարկվեցին նաև Հայաստանի հողային օրենսգրքում առաջարկվող փոփոխությունները։ Նախագծի մշակման համար հիմք են հանդիսացել պատգամավորների մարզային այցերն ու տարբեր համայնքներում բնակիչների հետ հանդիպումները։ Փոփոխությունները, եթե ամրագրվեն օրենքում, ապա հնարավորություն կտրվի համայնքների ղեկավարներին գյուղատնտեսական նշանակության հողերը վարձակալության տալ գյուղացիներին ոչ թե 25, այլ մինչև 49 տարի ժամկետով։ Կառավարության համար այստեղ կան որոշ առարկություններ։ Նախագծի քվեարկությունը հետաձգվեց մինչ հաջորդ նիստ կառավարություն խորհրդարան համատեղ ընդունելի լուծումներ գտնելու նպատակով։ Գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նիստում քննարկվեց Իմ քայլը խմբակցության պատգամավոր Մխիթար Հայրապետյանի նախաձեռնությունը, որով առաջարկվում է լրացում կատարել հանրակրթության մասին օրենքում։ Առաջարկում եմ անել փոփոխություններ, հնարավորություն տալ մանկավարժական կրթություն չունեցող մասնագետներին ստանալ հնարավորություն հավաքելով մանկավարժության առնվազն 30 կրեդիտ համապատասխան ուրեմն դասընթացների և ուսուցման միջոցով հնարավորություն կտրվի դասավանդել դպրոցներում այն պարագայում, երբ որ երկու անգամ հայտարված մրցույթի արդյունքներով ուսուցչի թափուր տեղը այնուամենայնիվ կմնա չլրացված։ Օրենքում լրացումներ կատարելու անհրաժեշտությունը պայմանավորված է հանրակրթության ոլորտը մասնագետներով համալրելու հրատապությամբ։ Գործող օրենքով սահմանված պայմանները բավականաչափ ճկուն չեն ուսուցչի թափուր տեղը կամ ուսուցչական անձնակազմը համալրելու համար։ Կառավարության տեսակետը դրական է, սակայն գործադիրն անհրաժեշտ է համարում լրամշակել նախաձեռնությունը։ Նախագիծը հանձնաժողովի դրական եզրակացությամբ կընդգրկվի խորհրդարանի առաջիկա նիստերի օրակարգի նախագծում։ Հանձնաժողովին ներկայացվեց նաև հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի 2020 թվականի գործունեության մասին տարեկան հաղորդումը։ Հայաստանի Հանրապետությունում մամուլի խոսքի ազատության ամբողջ այդ հայեցակարգը պահպանվում է և իշխանությունները, որոնք 2018 թվականից որդեգրել էին այդ սկզբունքները, հա, խոսքի ազատության պահպանման և լրատվամիջոցների խմբագրական քաղաքականության չմտնելու պարտավորությունները հիմնականում պահպանվում են և մեր դիտարկումները և միջազգային կառույցների և մեդիա մասնագետների և մեր ամենօրյա շփումները մեդիայի հետ վկայում են այդ մասին։ Լուրջ բողոքներ նախորդ հաշվետու տարվա մեջ հանձնաժողովը չի ստացել։ Տիգրան Հակոբյանը նշեց, որ հաշվետու տարում հանձնաժողովի գործունեությունը կամ որոշումների ընդունմանը որևէ միջամտություն, ուղղորդում կամ ուղղորդման փորձեր չեն եղել։ Նա տեղեկացրեց, որ 2019 և 2020 թվականներին զանգվածային լրատվամիջոցները հանձնաժողովի որոշումների դեմ ներկայացրել են 11 դատական հայց։ 2001-ից 2018 թվականներին եղել է ընդամենը 1 դատական հայց։ Հաղորդումն ընդունվեց իգիտություն։ Պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում առաջին ընթերցմամբ քննարկվեց կառավարության հեղինակած դատական ակտերի հարկադիր կատարման մասին օրենքում լրացում կատարելու վերաբերյալ օրենքի նախագիծը։ Արդարադատության նախարարի տեղակալ Վահե Դանիելյանը ներկայացրեց առաջարկվող փոփոխությունները։ Նշվեց, որ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին հայտարարված ռազմական դրությամբ պայմանավորված պարտատերերը, այդ թվում բանկերը և վարկային կազմակերպությունները, համապատասխան հիմքերի առկայության պարագայում կարող են ներել որոշ պարտապանների զոհված հաշման դարձած անհայտ բացակայող կամ մահացած ճանաչված անձանց պարտավորությունները։ Մի շարք դեպքերում, օրինակ, բանկերը պատերազմով պայմանավորված անձի զոհվելու կամ նրա ընտանիքի անդամների որոշում են կայացնում պարտքը ներելու վերաբերյալ, սակայն եթե արդեն իսկ կատարողական վարույթ կա այդ գործերով, պարտքը ներելու դեպքում կատարողական ծախսերը բանկը ստիպված պետք է
վճարի, շատ դեպքերում դրա լայվ խոչընդոտա բանկի համար, որ այդ քայլին չգնա, որովհետև լրացուցիչ պարտավորություններ առաջանում։ Ուստի առաջարկվում է կատարողական վարույթները կարճելու դեպքում կատարողական գործողությունների կատարման ծախսեր չգանձել։ Օրենքի նախագիծը ստացավ դրական եզրակացություն։ Հանձնաժողովի անդամները, կարևորելով ներկայացված փոփոխությունը, առաջարկեցին հարցը հերթական նիստերի օրակարգում քննարկել 24 ժամյա ռեժիմով։ Պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովը երկրորդ ընթերցմամբ քննարկեց պատգամավորներ Արթուր Դավթյանի եւ Աննա Կարապետյանի հեղինակած Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը։ Առաջարկվում է կանխել առանց գրավառուի համաձայնության գրավադրված տրանսպորտային միջոցները հանրապետության սահմանից հատելու հետ կապված հնարավոր խնդիրները։ Եթե սահմանը հատելու իրավունքը պայմանագրում սահմանված չի, ապա այդ տրանսպորտային միջոցը սահմանը հատելու իրավունքը չի ստանում։ Գրավատուն և գրավառուն կարող են շարժական գույքի գրավի պայմանագրով ամրագրել գրավատուի կամ նրա լիազորած անձի կողմից գրավադրված տրանսպորտային միջոցով պետական սահմանը հատելու իրավունքը կամ դրա սահմանափակումը։ Հեղինակների կարծիքով օրենքում առաջարկվող լրացումը կապահովի գրավի առարկայի վերադարձելիությունը, կնվազեն ավտովարկերի տոկոսադրույքները։ Հարակից զեկուցող Նիկոլայ Բաղդասարյանը որոշ խնդիրներ է տեսնում առաջարկվող լրացման մեջ։ Ըստ նրա, նախագծի ընդունմամբ կշահեն միայն բանկերն ու վարկային կազմակերպությունները, կտուժի վարկով ավտոմեքենա գնաց անձը, որը չի կարողանա գրավադրված մեքենայով հատել հանրապետության սահմանը։ Կառավարությունն ընդհանուր առմամբ կողմ է նախագծին պայմանով, որ կատարվեն որոշ փոփոխություններ։ Հեղինակներն ընդունեցին առաջարկը։ Նախագիծը հանձնաժողովի դրական եզրակացությամբ կքննարկվի խորհրդարանի առաջիկա հերթական նիստերի ընթացքում։ Սոցպաթետի շահառու հանդիսացող աշխատողների սոցիալական կարիքների բավարարմանը, պետական մարմիններում աշխատանքի գրավչության բարձրացմանը, պետականից մասնավոր հատված կադրերի հոսունության կրճատմանն ուղղված նախաձեռնությունը քննարկվեց ազգային ժողովի առողջապահության և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում։ Կառավարությունը փոփոխություն կատարելով պետական պաշտոններ և պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց բարձրացության մասին օրենքում ընդլայնում է օրենքի շահառու անձանց տրամադրվող սոցպաթետի ծառայությունների շրջանակը։ Առաջարկում ենք ևս երկու ուղղություններ ավելացնել. դա մարզաառողջական սպորտային համալիրների, լողավազաների և այլ սպորտային կազմակերպություն ծառայությունից օգտվելու հնարավորություն, և երկրորդը վերաբերում է պետական սուբսիդավորման ուսանողական վարկերի մարումը։ Առաջիկայում շահառուն իր սոցպաթետի գումարը կարողանա օգտագործել նաև ատամնաբուժական ծառայությունների համար և ուղղել վճարովի մանկապարտեզ հաճախող իր երեխայի վարձի մարմանը։ Հանձնաժողովի նախագահ Նարեկ Զեյնալյանը դրական գնահատելով նախաձեռնությունը կարևորեց սոցպաթետի ծառայություններում նոր ուղղությունների ավելացումը։ Կառավարությունը նախատեսում է ընդլայնել շահառուների ցանկը, որպես երկրորդական շահառու 20-ամյա ընտանիքի անդամներ հասկացությունը։ Փոխնախարարն ընդգծեց, որ այս պահին շահառուների ցանկում ընդգրկված չեն բարձրաստիճան պաշտոն զբաղեցնող անձինք։ Նախագիծը ստացավ դրական եզրակացություն։ Տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի օրակարգում մոտ 2 տասնյակ օրենքների նախագծեր էին։ Քննարկման արդյունքում դրանց գերակշիռ մասը դրական եզրակացություն ստացավ։ Կան բազմաթիվ լավ օրենքներ, որոնք տնտեսվարողների կյանքը թեթևացնում են ու նոր հնարավորություններ են բացում։ Դրանցից կարանձնացնեի, օրինակ, թրեյդինգի մասին օրենքի նախագիծը, որը հարկային օրենսգրքում կատարվող փոփոխություն է։ Դա վերաբերում է հետևյալին. Աշխարհի շատ քաղաքակիրթ երկրներում գործում է մի մեխանիզմ, երբ մեքենա ունեցողները կարողանում են իրենց ավտոմեքենաները հանձնել պրոֆեսիոնալ վաճառքով զբաղվող ընկերություններին և դրա փոխարեն վերցնել նոր ավելի թարմ մեքենա, ավելացված արժեքի հարկի և եկամտային հարկի հետ կապված որոշ վճարումներից ազատել ենք մեքենա ունեցողներին և այդ ընկերություններին, որպեսզի այս ինստիտուտը կայանա։ Կատարել ենք փոփոխություններ առաջինից երկրորդ ընթերցումի շարք օրենքներում, օրինակ ցեմենտի հետ կապված կառավարությունը ի վերջո համաձայնեց ցեմենտի համար տուրքը կլինի 14,000 դրամ ներկրման համար, ինչպես նախկինում էր գործում, մինչև տարվա վերջ կլինկերի համար 20,000 դրամ պետական տուրք։ Փոփոխություն են կատարել նաև հարկային վերաբերող այլ օրենքներում, գյուղ կոոպերացիաները կազատվեն հարկերից, հարկային արտոնություններ կստանան, ապրանքների հետագծելիությունն ենք բարելավել, արտահանողներին վերադարձող ավելացված արժեքի հարկերի մեխանիզմ ենք բարելավել և նաև առաջին ընթերցմամբ հավանություն ենք տվել արտադրական կանեփին վերաբերվող նախագծին, ու հնարավորություն կտա Հայաստան ուղղել
արտահանման միջոցով նկատի ունեմ, բավականին մեծ գումար ունի։ Նախորդ դարասկզբին Օսմանյան կայսրությունը զանգվածային ջարդեր իրականացրեց նաև Պոնտոսի հույների նկատմամբ։ Ոչնչագործության հիշատակին նվիրված միջոցառմանը մասնակցեց ու հարգանքի տուրք մատուցեց նաև Հայաստան-Հունաստան բարեկամական խմբի ղեկավար Մխիթար Հայրապետյանը։ Հայոց ցեղասպանությունից մի քանի տարի անց Օսմանյան կայսրությունը Պոնտոսում հույների նկատմամբ իրականացրեց ցեղասպանություն։ Ըստ տարբեր աղբյուրների 1916-ից սկսվում է հույների զանգվածային բնաջնջումը։ 1919-ի մայիսի 19-ին Մուստաֆա Քեմալը, Հանրապետական Թուրքիայի ապագա առաջին նախագահը, երբ ուղևորվում է Պոնտոս, հակահունական քաղաքականությունը հասնում է իր գագաթնակետին։ Այդ պատճառով էլ Պոնտոսցի հույները հենց մայիսի 19-ին են նշում իրենց ցեղասպանության տարելիցը։ Հիշատակի օրվա կապակցությամբ ազգային ժողովի Հայաստան-Հունաստան բարեկամական խմբի ղեկավար Մխիթար Հայրապետյանը Հայաստանում Հունաստանի դեսպան Էվանգելոս Տուրնակիսի հետ այցելեց ծիծառնակաբերդի հուշահամալիր։ Կատարվեց հոգեհանգստի կարգ աննեղ զոհերի հոգու հանգստության համար։ Մեր երկրներն ու ժողովուրդները շատ նման են, որովհետև երկուսն էլ ցեղասպանություն են ապրել։ Ապրիլի 24-ին եւ մայիսի 19-ին, այս երկու տարելիցներին մենք ուղերձ ունենք։ Չպետք է մոռանանք այն, ինչ կատարվել է, եւ պետք է թույլ չտանք, որ կրկնվեն նման իրադարձությունները։ 2015-ի մարտին Հայաստանի ազգային ժողովը միաձայն ընդունեց Օսմանյան կայսրության կողմից իրականացված հույների եւ ասորիների ցեղասպանությունը դատապարտելու մասին հայտարարությունը։ Հայաստանը 4-րդ երկիրն է, որ 2015 թվականին ճանաչեց հույների ցեղասպանությունը Օսմանյան կայսրությունում երիտթուրքական կառավարության կողմից։ Հայաստանը, Հունաստանը եւս մեր երկու ժողովուրդները եւս արդեն մեկ դար շարունակ պայքարում են ցեղասպանության կանխարգելման համար եւ առաջամարտիկներն են ցեղասպանությունների միջազգային ճանաչման գործում։ Յուրաքանչյուր ցեղասպանություն արժանի է դատապարտման, ցեղասպանողը պիտի պատասխան տա, այս միջոցառումները պիտի արվի, որպեսզի հետագայում նման դեպքերից մնանք զերծ։ Հույները եւ հայերը իրար նման ազգ են, երկուսն էլ ցեղասպանություն են ունեցել, հայերը ավելի շատ զոհ են ունեցել, քան հույները։ Ժողովուրդը այստեղ հավաքվելա, որ նորից եւ նորից ցավակցի հույն ժողովրդին եւ հայ ժողովրդին այս ցեղասպանության կապակցությամբ։ Տարբեր գնահատականներով Պոնտոսի ցեղասպանության զոհ է դարձել 353,000-ից մինչև 1,200,000 հույն։ Սա արձանագրվել է պատմության մեջ իբրև 20-րդ դարի երկրորդ ցեղասպանություն։ Ազգային ժողովի նորաբաց թանգարանում գրանցված է 460 ցուցանմուշ, յուրաքանչյուրն ունի իր պատմությունն ու հատուկ նշանակությունը։ Խորհրդարանի 100-ամյակին ընդառաջ ազգային ժողովի շենքում բացվեց թանգարանը։ Հավաքածուներում ներառված են անկախ Հայաստանի բոլոր գումարումների խորհրդարանականներին արտերկրյա գործընկերների կողմից հանձնված հուշանվերները։ Թեմատիկ դարակներում ցուցադրված նմուշներն ունեն մեծ աշխարհագրություն, դրանց թիվը պարբերաբար ավելանում է։ Անպայման նշվում է առարկայի անվանումը, իր հերթական համարն է ունենում։ Առարկայի նկարագիրն ենք տալիս, նաև տրվում է այնտեղ ձեռքբերման եղանակը, նվիրատուն, այս բոլորը մենք գրանցում ենք որպես փաստ։ Հուշանվերների վերաբերյալ տեղեկությունները հավաքագրվում եւ զետեղվում են գրանցամատյանում, դրանք եռալեզու են՝ հայերեն, ռուսերեն եւ անգլերեն։ Թանգարանի այցելուներն են խորհրդարանի հյուրերն ու պատվիրակները, այստեղ բոլոր հավաքածուներն ունեն իրենց ուրույն պատմությունը։ Ազգային ժողովի թանգարանը թեև չունի տասնամյակների պատմություն, այդուհանդերձ ունի հատուկ խորհուրդ եւ նշանակություն։ Ցուցադարակների շարքում առանձնակի տեղ ունեն ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանին արտերկրի իր պաշտոնակիցների կողմից հանձնված խորհրդանշական նվերները։ Հատուկ դարակ է պատրաստվել, հա, նախագահի հուշանվերների համար։ Այստեղ հիմնականում հուշանվերներ են Ամերիկայի Միացյալ Նահանգների սենատից,
Այս աժը նախագահին էլի նվիրել է Հայաստանի Հանրապետությունում, Չինաստանի ժողովրդական հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Թիան Էրլունի կողմից, 19 թվականին է հանձնվել։ Այստեղ մենք ունենք Հայաստանում Եգիպտոսի արտակարգ և լիազոր դեսպան Բագատ Դիսուկի կողմից նվերը, հասկերը Կիպրոսի նվերն է, և նաև այս Ելի Կիպրոսի պատվիրակության նվերն է ազգային ժողովի նախագահին։ Իսկ այստեղ շատ գեղեցիկ, շատ յուրահատուկ հուշանվեր է ազգային ժողովի նախագահին է տրված էլի Ղազախստանի խորհրդարանի նախագահ Դալիգա Նազարբեևի կողմից։ Արարատ Միրզոյանին փոխանցված նվերների շարքում առանձնանում է նաև Կենտրոնաամերիկյան խորհրդարանի նախագահի հատուկ նվերը, խորհրդանշական դրոշներ, ի նշան հարգանքի ու գործընկերության։ Արժեքավորների կողքին առանձնանում է նաև մեզ համար ցավոք ծանր ժամանակաշրջանում 2020-ին 44-օրյա պատերազմից հետո կատարված համալրումը։ Ֆրանսիայի Սենատն ընդունեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչման անհրաժեշտության վերաբերյալ բանաձև։ Փաստաթղթի բնօրինակը էքսպոնատի տեսքով ազգային ժողովի թանգարանում է։ Ընդունվել է 305 կողմ և 1 դեմ ձայների համամասնությամբ։ Ֆրանսիայի Սենատի նախագահն է նվիրել մեր ազգային ժողովի նախագահին Արարատ Միրզոյանին։ Թեմատիկ դարակներում ցուցադրված նմուշներից բացի մեծ տեղ են զբաղեցնում նաև հուշամեդալները։ Տեսակետի շրջանակում ներքաղաքական տարբեր հարցերի են անդրադարձել խորհրդարանական քաղաքական ուժերի ներկայացուցիչները։ Հարգելի հայրենակիցներ, այսօրերին կրկին Հայաստանի Հանրապետության քաղաքացիները Եվ առհասարակ հասարակությունը ալեկոծված է։ Այո, որովհետև թշնամի պետության զինվորները հատել են Հայաստանի Հանրապետության տարածքը։ Փաստացի կապ չունի 1 կիլոմետր են եկել, թե 100 մետր։ Մենք այսօր մի իրողության ենք դեմ առել, երբ որ մեզ հետ բարբարոս պետությունը խոսում է շանտաժի լեզվով։ Եվ այս շանտաժի հետևանք է այն, որ այսօր իշխանությունները ենթարկվելով շանտաժի, չկարողանալով դիմադրել, հորինելով որոշակի, չգիտեմ, այսպես կոչված արդարացումներ, փորձում են ինչ-որ մի ձև ներկայացնել որպես բարիկ, դելիմիտացիա և դեմարկացիայի խնդիրներ, ինչ է դա նշանակում, դա նշանակում է, որ փաստացի ադրբեջանցիները շանտաժի ենթարկելով իշխանություններին հասան իրենց ուզածին։ Հայաստանի Հանրապետությունը աստված ոչ անի, կարող է սկսել առայժմ իշխանությունների ձեռքով այսպես կոչված սահմանների ճշգրտման պրոցես, որը գերվտանգավոր է Հայաստանի Հանրապետությանը, գերվտանգավոր է Արցախի Հանրապետությանը և ձեռնատու է միայն և միայն թուրք-ադրբեջանական տերորիստական պետությունների համար։ Ես ձերս կմնամ որակավորումներից, թե որն է իրական դրդապատճառը, որ իշխանությունները գնում են այս կործանարար և ինքնասպան քայլի, բայց փաստը մնում է փաստ։ Գիտեք, ամենակարևորը նա է, որ այսօր իսպար իշխանության կողմից անտեսվում է Հայաստանի Հանրապետության գլոբալ առումով շահերը, և այդ ամենը ներկայացվում է որպես չգիտես ինչու ձեռբերում, ինչու՞ն է ձեռբերումը։ Եվ վերջում մեկ հարց, ինչի համար մինչ այս օրը իշխանությունները հստակ պատասխան չեն տալիս, շատ պարզ մի հարցի, դիտարկվելու է արդյոք հայկական գյուղերի և բնակավայրերի հանձնումը Ադրբեջանին, թե ոչ։ Շնորհակալություն։ Սյունիքի դեպքերի զարգացումը բոլորիս ուշադրության կենտրոնում էր։ Խորհրդարանը ևս հետևում էր դեպքերի զարգացմանը։ Իմ քայլը խմբակցության պատգամավորները առաջին իսկ օրվանից գտնվում էին Սյունիքում և փորձում էին օբյեկտիվ տեղեկատվություն ներկայացնել, որովհետև հանրության դաշտ նետված էր տեղեկատվություն, որն իրականությունից հեռու էր, մասնավորապես նշվում էին զոհերի և վիրավորների մասին, որը ժամանակին և խիստ օբյեկտիվորեն հերքվեց։
Պետք է ասել, որ Հայաստանի տարածքային ամբողջականության խախտումը խիստ դատապարտելի է, ոչ միայն ներհայաստանյան մակարդակով, այլ նաև միջազգային ատյաններում։ Սրան են միտված նաև խորհրդարանական դիվանագիտությունը և մենք մեր արտերկրի գործընկերների հետ փորձում ենք կոմունիկացնել խնդիրը և արդյունքում միջազգային հանրույթը բավականին կոշտ դիրքորոշումներ ներկայացրեց այս հարցի շուրջ։ Ցավով պետք է արձանագրենք, որ մինչ այս պահը դեպքերի հստակ հանգուցալուծում չունենք, բայց իշխանությունների կողմից դիրքորոշումը շարունակում է մնալ նույնը։ Տարածքային ամբողջականության հետ կապված խնդիրները չեն կարող քննարկման առարկա դառնան և չեն կարող լինել սակարկելի։ Նշեմ, որ նախորդող շաբաթվա ընթացքում ազգային ժողովի արտահերթ նիստերում հանրությանը բաց ներկայացվեց այն իրավիճակը, որը կար սահմանային գոտում։ Ցավով պետք է արձանագրեմ, որ մեդիատերորի և մեդիագրոհի արդյունքում փորձեցին մանիպուլացնել որոշակի տեղեկություններ, որոնք իրականությանը չէին համապատասխանում։ Մասնավորապես ստեղծվող հանձնաժողովը, որը զբաղվելու էր դեմարկացիոն և դելիմիտացիոն հարցերով, փորձեց շահարկվել և որոշակի շրջանակներ խիստ քաղաքական նկատառումներով փորձում էին ստվեր գցել գործընթացին, մատուցելով սա ինչ-որ տարածքների հանձման քողի ներքո։ Բնականաբար այն փաստաթուղթը, որը նաև այդ շրջանակների ջանասիրությամբ հայտնվել էր հանրության տեսադաշտում, հստակորեն պարզաբանեց, որ որևէ ստվերային գործընթացներ չի տեղի ունենում Հայաստանի Հանրապետության քաղաքացու թիկունքում։ Եվս մեկ անգամ պետք է արձանագրել, որ պետական շահը և Հայաստանի Հանրապետության ժողովրդի գերակա շահերը չեն կարող դրվել նշարին և որևէ քաղաքական գործընթացում դառնալ խաղակարդ։ Իմ քայլը խմբակցությունը հավատարիմ է մնում իր որդեգրած ձեռագրին և պարզ, մատչելի և թափանցիկ գործընթացների կողմնակից է։ Մեզ համար կարևոր է, որ այս խնդրի հանգուցալուծումը լինի բանակցային և դիվանագիտական եղանակով։ Սա էր պատճառը, որ Հայաստանը նաև ըստ ընթացակարգի դիմել է ՀԱՊԿ-ը։ Մենք շարունակում ենք հավատարիմ մնալ եռակողմ հայտարարության բովանդակությանը և վերահաստատում ենք մեր մոտեցումները, որ տարածաշրջանում խնդիրները պետք է լուծեն բացառապես խաղաղ եղանակով։ Սիրելի հայնակիցներ, այս շաբաթվա ընթացքում Հայաստանի մեր հանրությունը, Սփյուռքի, մեր հայրենակիցները կրկին ցնցվեցին հերթական լուրից, առանց որ Հայաստանի կառավարությունը պատրաստում է ստորագրել մի փաստաթուղթ, որի մասին որևէ մեկը որևէ տեղեկություն չուներ, նկատի ունեմ քաղաքական ուժերը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները որևէ ձևի իրազեկված չէին, և այն վերաբերում է մեր սահմանների սահմանագծմանը, և այն վերաբերում է մեր պետության ապագա բազմաթիվ հարցերին, սահմանային շրջանների բնակիչների իրավունքներին, ինչպես նաև այն ունի ռազմական և քաղաքական բնույթ, և այդ տեղեկատվությունը ստանալուց հետո Լուսավոր Հայաստան խմբակցությունը արտահերթ նիստ նախաձեռնեց, արտահերթ նիստը գումարվեց, և արտահերթ նիստի ժամանակ մենք առաջարկեցինք ընդունել հայտարարություն, որ Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկավարը չի կարող ստորագրել մի այնպիսի փաստաթուղթ, որը չպետք է վավերացվի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից, չի կարող ստորագրել մի այնպիսի փաստաթուղթ, որը նոր պարտականություններ կդնի Հայաստանի Հանրապետության վրա և նոր խնդիրներ և նոր պարտավորություններ կառաջացնի մեր ազգի և մեր ժողովրդի համար նաև ապագայում։ Եվ այս իմաստով նաև ունեցանք քննարկումներ, քննարկումների արդյունքում որոշակի հանգամանքներ բացահայտվեցին, որոշակի հանգամանքները մնացին դեռևս չբացահայտված, բայց կարևոր ուղերձը մեր հետևյալն է, որ մենք բոլորս համաձայնել ենք, որ գնանք ընտրությունների։ Դա նշանակում է, որ կառավարությունը գործող քաղաքական մեծամասնությունը համաձայնել են, որ կա խարխլված մանդատ և այդ մանդատը պետք է թարմեցվի։ Սա նշանակում է, որ այդ թարմացման շրջանում, այսինքն մինչև ընտրությունների օրը, որևէ բան պետք չի բանակցել, որևէ բան պետք չի ստորագրել և պետք է գնալ ընտրություններով ձևավորել նոր իշխանություն, ժողովրդի ձևավորած նոր իշխանությունը, թող գնա, բանակցի, վերաբանակցի և նոր բարենպաստ պայմաններով նոր պայմանագրիր կամ նոր համաձայնագիր կամ նոր հայտարարություն, ինչ էլ որ այն կլինի, բանակցված մենք ունենանք, որովհետև այլապես թշնամին օգտվում է մեր այս իրավիճակից, հետ պատերազմյան Հայաստանի թուլացած իրավիճակից, և նոյեմբերի 9-ի փաստաթուղթը դեռևս չի իրականացված, դեռևս ռազմագերիներին Հայաստանին չփոխանցած, շարունակում են նոր փաստաթղթեր մեզ հրամցնել։ Եվ սա էր պատճառը, որ մենք կոչ ենք արել ընտրություններին մասնակցող բոլոր ուժերին իմի գալ և հայտարարել, որ մինչև ընտրությունների ավարտը, մինչև Հայաստանում նոր իշխանության ձևավորումը, մենք չպետք է որևէ նոր փաստաթուղթ ստորագրենք և որևէ նոր պարտավորություն ստանձնենք այն իրավիճակում, որ մենք ունենք ժամանակավոր պաշտոնակատար վարչապետ և ժամանակավոր պաշտոնակատարների կառավարություն և արձակված խորհրդարան։
Եվ սա է շատ կարևոր հանգամանքը, որ պետք է սպասել, ձևավորել նոր իշխանություն եւ այդ իշխանությունը ձևավորելուց հետո նոր շարունակել բանակցությունները։ Իսկ մինչ այդ աշխատել մեր ռազմավարական գործընկեր Ռուսաստանի Դաշնության ՀԱՊԿ անդամ պետությունների հետ եւ պնդել եւ ճնշել, որ ադրբեջանական զորքերը դուրս գան Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից։ Այս շաբաթվա համար նախատեսել էինք այսքանը։ Ցտեսություն։